İlek ilek duel hetere kangli ilek ilek kasen. Amen teri ilek. Ya tele kamat zalaf. Gedas, mek, mek, tabirinde. Mek, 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 bu gedas. Devam. Հակառակ Հակառակ երկու հատ հետ, երկու հատ առաջ, երկու հատ հետ, տպ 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 տպ. Ո՞նց դուզում ա հողը։ Գնաց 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 Հոպ Հոպ Hop! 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 That's a dying! No, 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 but talk at his drugs! Meg! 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 Давай, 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 Meg! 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 Enough! Շատ լավ, այսա։ Գնաց, բաս, հետ տվես, տվեց ինձ է, դրեց, եկավ ստե, ըտեից որ դու ստես տալի, այն ըտե չես տալի, ինձ ես տալի, ես դնում եմ, ինքը գալի խփում ես գոլի։ Հասկանալիա, այս։ Դավայ, օրո, դավայ, Ah, muss er. Aber keine Lücke, aber keine Chance.